ստացվի առնել ռեզոնանսային համակարգ, այսինքն այնտեղ մտնում է եւ սոցիալական, եւ ինտելեկտուալ, եւ սեռական, եւ բուզական ռեզոնանսներ։ Եթե երկուսն էլ դահաշվի են առնում ու երկուսի նպատակները համընկնում է, այդ դեպքում այո, շատ ավելի լավ ամուր ընտանիք կստեղծվի։ Իսկ ընթացքում կյանքի ինչն է խանգարում, որը բերում է այդ ամուսնալուծությանը, հիմնական այնտեղ պատճառները կոնֆլիկտներ, ինչու ոչ կլանային, այսինքն ոչ միջներանձնային, այլ նաև ընտանեկան ինչ-որ միջամտություն կամ բարեկամների կամ ծանոթների, այդ մեծ կոնֆլիկտները բերում է նաև ընդհանուր ապագա, ընդհանուր կառուցված միտք և նպատակ չունեն երկու զույգերը, և մեծամասնությունը հետաքրքրությունների հանգում, հուզական ոլորտի սպառում, լինում է, որ նոր են ամուսնացել, հա, ամեն ինչ օքեյ է, էմոցիոնալ ոլորտը բավականին վառ երևում է, արտահայտված է, ժամանակ անցնում ու դա հանգում է, այսինքն այստեղ գնում է այն, որ զույգերի միմյանց հետ և աշխատանք չեն տանում և հարաբերությունների համար և ամեն մեկը միմյանց վրա։ Իսկ սովորաբար որ դեպքում է, հա, ինչ պատճառներով է, որ ամուսնալուծության են հանգում զույգերը, մեծ մասամբ։ Մեծ մասամբ կոնֆլիկտներ են, տարբեր բնույթի կոնֆլիկտներ, չկա համընդհանուր ինչ-որ հետաքրքրություններ, այսինքն միգուցե սկզբից արտակին տեսնեն հավանել կամ չգիտեմ որևէ մի գործոն, բայց չէ որ ժամանակ անցնում ու դա հանգում, այսինքն պիտի ավելի խորքային մտածել, դրա համար մասնագետները սովորաբար խորհուրդ են տալի, որ ֆիզիոլոգիապես և հոգեբանորեն մարդիկ 25-ից հետո պատրաստ են լինում, հաշվի առնելով այդ սոցիալականը, այդ ինտելեկտուալը, այդ հուզականը և սեռական կյանքը, ինչու պակաս նշանակություն չունի, հա, որը բերում է, հանգեցնում է այդ ամուսնալուծության։ Այսինքն դուք խորհուրդ եք տալիս ամուսնանալ 25-ից հետո։ Ոչ միայն ես, այլ մասնագետները, և ֆիզիոլոգիական հաշվի առնելով և հոգեբանական հիմքեր ունի։ Լինում է շատ դեպքեր եղել, երբ որ զույգերը եկել են ու եղել է դեպքեր, երբ որ ամուսինն է բավականին բարդ վիճակում, այսինքն տագնապի և այլ, ու հասկանալի է, որ պատճառը այստեղ գալիս է հենց իրանց միասնական հիմքը չկա, այսինքն ամուսնու բողոքը այն է, որ կինը ուշադրություն չի դարձնում կամ համապատասխան ժամանակ չի տրամադրում ամուսնուն։ Այստեղ գոյություն ունի նաև պայմանավորվածություն, այսինքն եթե նախորդ իրենք պայմանավորվում են և կինը և տղամարդը խոսում են բացասական կամ դրական այդ կետերի մասին, այդ դեպքում ընտանիքը երկուսն էլ կառուցողական հիմք ունեն ու գնում են առաջ, չկա ընտանիք, որտեղ ամեն ինչ իդեալական է, այդ դեպքում հուզական սպառում գոյություն ունի, այսինքն դա բնույթ է կրում էսթետիկ, պաշտոնական, ինչ-որ այդ կարգի ընտանիք, որտեղ չկա հուզական, դա ևս հոգետրավմա է պատճառում բոլոր կանանդամներին և հենց իրենց զույգերին։